Բարև ձեզ։ Այսօր կցանկանայի խոսել անպտկության տարատեսակներից մեկի մասին, անհայտ ծագման անպտկության մասին, որը հանդիպում է զույգերի 10-15%-ի մոտ։ Անհայտ ծագման անպտկության ախտորոշումը դրվում է այն դեպքում, երբ որ թե կինը, թե տղամարդը լիովին հետազոտված են լինում և վերջիններից մոտ ոչ մի շեղումներ չեն հայտնաբերվում։ Կնոջ մոտ կատարված են լինում ստանդարտ հետազոտությունները, որոնք իր մեջ ներառում են ինֆեկցիաների ստուգում, հորմոնալ ֆոնի ստուգում, արգանդափողերի անցանելիության ստուգում, օվուլացիայի հետևում, այսինքն այսպես կոչված ֆոլիկուլոմետրիայի կատարում, որի արդյունքում պարզ է դառնում, որ կնոջ մոտ նորմալ դաշտանային ցիկլ է, նորմալ ձվազատում է տեղի ունենում։ Եվ տղամարդկանց մոտ ստուգվում է անպայման սերմը, թե քանակական, թե որակական շեղումներ տվյալ դեպքում չեն հայտնաբերվում։ Որպես զույգ ստուգում ենք պոստկոիտալ տեստը, որը թույլ է տալիս մեզ բացառել իմունային անհամատեղելիության խնդիրը և հաստատել անհայտ ծագման անպտղությունը։ Իմունային անհամատեղելիությունը դա երբ որ կնոջ նախաովուլատոր շրջանում արգանդի պարանոցի վզիկում արտադրվող լորձը համարում է սերմնաբջիջները կարծես օտարածին ինչ-որ ագենտ և սկսում է հակամարմիններ ստեղծել սերմնաբջիջների դեմ, դրանով շարժացնելով, անշարժացնելով և սպանելով սերմնաբջիջները։ Երբ այս բոլոր հետազոտությունները կատարվում են, նոր միայն զույգի մոտ հաստատվում է անհայտ ծագման անպտղությունը։ Դա չի նշանակում, որ տվյալ զույգը խնդիր չունի։ Դա նշանակում է, որ մեր ժամանակակից բժշկությանը ցավոք սրտի դեռ հայտնի չեն այն պատճառները, որոնք կարող են տվյալ պարագայում տվյալ զույգին խանգարել հղիանալուն։ Կցանկանայի խոսել հենց բուժման մեթոդների մասին։ Դա առաջինը դա ներարգանդային սերմնավորումների կատարումն է, ապացուցված է, երբ որ կնոջը խթանում են հատուկ դեղորայքներով և կատարում են հատուկ օրը ներարգանդային սերմնավորում, ամուսնու մշակված սերմով, ապա հղիությունների շանսը միանգամից բարձրանում է։ Եվ նույնիսկ այդպիսի հետազոտություն, երբ որ համեմատվում է ներարգանդային սերմնավորումը խթանված ձվարաների ֆունկցիայի հետ, արտամարմնային բեղմնավորման հետ, և արդյունքները սերմնավորման ավելի բարձր են լինում, քան արտամարմնային բեղմնավորման ժամանակ։ Բժշկական փորձը ցույց է տալիս, որ անհայտ ծագման անպտղությունը դա դատավճիռ չէ, հակառակը պետք է հույսը չկորցնել, պետք է զինվել համբերությամբ և գնալ առաջ, և անպայման այդ պարագայում մենք ունենանք արդյունք։